Վերջին 1.5 տարվա ընթացքում ակտիվացել են ոչ միայն բանկային, այլև ռեալ սեկտորի կողմից պարտատոմսերի թողարկումները, էներգետիկ, հեռահաղորդակցության, բժշկական ոլորտի ընկերություններից բացի նաև փոքր ու միջին ձեռնարկությունները ունեն թողարկումներ։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը և Եվրոպական միությունը համագործակցելով Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության հետ սկսում են կապիտալի շուկայի գործիքների կորպորատիվ թողարկումների աջակցության ծրագիրը։ Եվրամիություն վզեպ կապիտալի շուկաների աջակցության ծրագրի երկրորդ փուլը մեկնարկել է որպես կապիտալի շուկաների գործիքների կորպորատիվ թողարկումների կարողությունների զարգացման և աջակցության նախաձեռնություն կրթական համաժողովի ձևաչափով, որտեղ տեղի ունեցավ պանելային քննարկում Հայաստանի կապիտալի շուկայում վերջերս պարտատոմսեր թողարկած կորպորացիաների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ծրագրի նպատակն է օգնել Հայաստանի կապիտալի շուկայի գործիքներ, այդ թվում պարտատոմսեր և բաժնետոմսեր կորպորատիվ թողարկողներին, անհատականացված կարողությունների զարգացման և թողարկման հետ կապված ծախսերի դրամաշնորհային համաֆինանսավորման միջոցով։ Ծրագրին մասնակցությունը բաց է Հայաստանի բոլոր տեղաբաշխողների համար, իսկ շահառու թողարկողների ընտրությունները կկատարվի թափանցիկ չափանիշների հիման վրա։ Ծրագրի ընդհանուր ռազմավարական նպատակը Հայաստանում կապիտալի շուկայի զարգացման խթանումն է, մասնավորապես այն կներառի կրթական մեխանիզմի մշակում կապիտալի շուկաների վերաբերյալ իրազեկվածության բարձրացմանը նպաստելու համար, խթանման մեխանիզմի մշակում ընտրված ընկերություններին կապիտալի շուկա մուտք գործելու հարցում աջակցելու համար, համաֆինանսավորման մեխանիզմի ներդրում, կապիտալի շուկայում ֆինանսավորում ստանալու հետ կապված ծախսերի համաֆինանսավորում ընտրված ընկերությունների համար։ Այս ծրագրի իրականացնողներն են Ամերիա խորհրդատվական ծառայությունն ու վրացական հայտնի Galt և Taggart ընկերությունը, որը կարևոր դերակատարում է ունեցել Վրաստանում նմանատիպ ծրագրի իրականացման գործում։ Ծրագրի հիմնական գաղափարն է օգնել այն ընկերություններին, որոնք ուզում են փորձարկել շուկան, ուզում են թողարկումներ անել, օգնել իրենց թե խորհրդատվական տեսակետից, թե ֆինանսական օգնություն տրամադրել, ընտրել այն ընկերությունները, որոնք կլինեն առաջամարտիկ էս իմաստով եւ ինքը շատ ճիշտ պահին է իրականացվում, համոզված եմ, որտեղ ոնց որ շուկան տաքացած է, շուկայի մասին բոլորը այսօր խոսում են, բոլորը հետաքրքրված են եւ այստեղ գուցե այդ փոքրիկ միջամտությունը կարող է բավական մեծ արդյունք տալ։ Համատեղ ծրագրի նպատակն էր աջակցել կապիտալի շուկայի գործիքների, այդ թվում պարտատոմսերի եւ բաժնետոմսերի հայկական կորպորատիվ թողարկողներին հարմարեցված կարողությունների զարգացման ու թողարկման հետ կապված ծախսերի դրամաշնորհային համաֆինանսավորման միջոցով։ Այս ծրագիրն ինչ-որ առումով կատալիզատոր է։ Մենք անդրադառնալու ենք շուկայի զարգացման խոչընդոտներին, տեսնում ենք երկու հիմնական խնդիր։ Առաջինը վերաբերում է տեղեկացածության պակասին, հատկապես նոր թողարկողների ու շուկայի նոր խաղացողների դեպքում։ Նրանք տեղյակ չեն, թե ինչ հնարավորություններ ու առավելություններ է տալիս այդ շուկան։ Երկրորդ խոչընդոտը վերաբերում է կրթական բաղադրիչի կամ ավելի կոնկրետ կարողությունների զարգացմանը։ Այդ ուղղությամբ ենք աշխատելու։ Հայաստանի կապիտալի շուկայի զարգացումը զարմացրել է նաև վզեպ ֆինանսական և կապիտալի շուկաների զարգացման գծով տեղակալ Ռադա Տոմովային։ Վերջին մի քանի ամսում միանգամից 4 նոր թողարկող է շուկա մուտք գործել։ Ակնկալում ենք, որ հաջորդ ամիսներին էլ կզարգանա նույն տեմպով։ Ընկերությունները նաև մեծ հետաքրքրություն են ցուցաբերում այս ծրագրի նկատմամբ, կապ են հաստատում մեզ հետ հասկանալու համար, թե ինչպես կարող են մասնակցել դրան։ Առաջին 3 ամսում մինչև սեպտեմբերի կեսը մենք կշարունակենք հավաքել հետաքրքրված ընկերությունների տվյալները, ինչից հետո կշարունակենք աշխատանքը ընտրված ընկերությունների հետ։ Կրթական աջակցության ծրագիրը չի ավարտվի այս համաժողովով, այն կշարունակվի ևս 2-3 ամիս հետաքրքրված կորպորացիաների համար առցանց վեբինարների ու հարցուպատասխան քննարկումների միջոցով։